Ai, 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 ai. Ծնվել եմ Երևանում 22 թվականին, մանկուց այստեղ եմ մեծացել, սկսած մանկապարտեզից, հենց մանկապարտեզից էլ սկսել եմ նկարել, ծնողները չէ, արվեստագետ կային, բայց նկարի չկար, բայց հայրիկիս տետրերը, որ նայում էի, շատ գրագետ նկարվածային բոլոր տեսակի փորձերը. Հայրս լավ լսողություն ուներ, ինքը գրող էր, գրականագետ։ Իսկ մեր տանը արվեստով շատ էին զբաղվում։ Եղբայրս կոնսերվատորիայի պրոֆեսորներից էր Ռոբերտ Աթայանը, որը Կոմիտասի սկսած գործերն էր շարունակում, մեծ եղբայրս նույնպես գրող էր Ռաֆայել Աթայանը։ Հիմա չկան դժբախտաբար։ Մեր ընտանիքը 8 հոգի էինք, քույրս դաշնակահարուհի էր։ Ես ամենափոքրն եմ ընտանիքի։ Միայն ես եմ մնացել, ինձնից մեծ եղբայրս էլ ֆրոնտից հետ չեկավ։ Ես ոչ առաջավոր գծում եմ եղել, բայց 41 թվականից կամավոր գնացել եմ բանակ։ Եղել եմ սկզբնական շրջանում տանկային զորամասում, հետո ծառայել եմ Անդրկովկասի Աբրասցովի արկեստր Զակավկասկով ֆրոնտը։ Ինձ թվում է, որ տղամարդը անպայման պետք է բանակում ծառայի, եթե նույնիսկ պատերազմի ժամանակ չի, խաղաղ ժամանակ է։ Բանակից խուսափելը այդ արդեն տղամարդկություն չի, որովհետև համենայն դեպս դու պետք է երկիրը պաշտպանես։ Նախորդ պատերազմը, որ Հայաստանը չէր կռվում, ամբողջ սովետական միությունն էր, բայց դա նույնպես անհրաժեշտ էր, որովհետև եթե սովետական միությունը ուսահաղթեր, այստեղ էլ կանգնած էին զորամասեր, որոնք շատ հեշտությամբ կանցնեին Հայաստան։ Եվ վատ կվերջան էր հայ ժողովրդի համար, թուրքական բոլոր զորամասերը այդտեղ կանգնած էին Արաքսի ափին։ Այ, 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 այ. Հայրս ինձ տերություն է արել մինչև 14 տարեկանը, մինչև 37 թվականը, 15-ը չէր լրացել։ Հորս կարլանավորել են այն ժամանակ, հաշվում էին ժողովրդի թշնամի, բայց հետո արդարացրեցին և ասեցին, որ դա արել են ժողովրդի թշնամիները։ Ամենց որ հորից շուտ եմ զրկվել, և 16 տարեկանում արդեն ես ինքնուրույն նվագում էի երկու տեղ՝ Դավիթ Սասունցի կինոյում և Մոսկվա ռեստորանում, որտեղ հիմա Ունիվերմագն է, կամ Ջեսկինյերը։ Հայրիկը տարել է բնություն, ինքը սիրում էր որսի գնալ, բայց չէր սպանում, հրացանով գնում էր, կամ ձկնորսության էր գնում, ծանոթացրել է բնության հետ, հետը միշտ տարել է շատ տեղեր, թեկուզ հին երևանյան շուկան, Ղանթարը, որը շատ հետաքրքիր շուկա էր, ափսոս որ դա փակվեց, որովհետև ինձ թվում էր, որ աշխարհի ամենաուրախ տեղն է։ Միշտ այնտեղ կար պահլևան, լարախաղաց, հետո Յալանչին, որը աղմուկով գումար էր հավաքում և այլը, շատ բաներ կար։ Կար մարդ, որը ուներ հատուկ սարքավորում, լուսանկարչական ապարատների նման, որ փողոցում առաջ դրված էին տուփի ձևով։ Եվ ուներ խոշորացույց, այդ խոշորացույցի մեջից մենք նայում էին, 5 կոպեկ էինք վճարում, 4 հոգի տարբեր ուղղություններով կանգնում էին, այդ մարդն էլ բացատրում էր, փոքր երեխեք էինք, բայց արդեն գիտեինք, որ Աթենքն է Հունաստանի մայրաքաղաքը կամ Հնդստանի մարալախշիկը ձեզ ղուրբան լինեն, այնտենց շատ հետաքրքիր կատակային ձևով այդ մարդը անց էր կացնում իրա, այսպես ասած, նկարները ցույց էր տալիս մեզ, իսկ նկարները երևում էին խոշորացած, որովհետև հեռադիտակի նման հարմարանքներ էին։ 5 կոպեկ տոհարժ էր։ Եվ ագին աշխարհագրություն սովորեցինք Իրանից, հետաքրքիր էր։
Շատ աշխուժ քաղաք էր Երևանը։ Հետո տղաները ջուր էին վաճառում կուժերով, դա էլ հետաքրքիր էր, սարսնում էին, երկե չէին թողնում վաճառել, որտեղ վախենում էին ինֆեկցիաներից։ Հետո կար մի հատ ջուր վաճառող, որը արևմտա հայ հագուստով ուներ արծաթի մեծ թեյնիկ մեջքին կապած և որսորդների պատրոններ, որ տնում են պատրոնդաշ, այդ տեսակ հարմարանք բաժակներ ներդրված և թեյնիկով էլ ջուր ուներ, բաժակը լավ ուղղում էր, բռնում էր և ինքը կրանում էր, ջուրը ուղիղ լցվում էր բաժակը, քաղցր համեղ ջուր էր սառը վիճակում։ Հսկայական քաղաք է դարել քաղաքը։ Միայն մի բան է վատ, որ այգիներն են վերացել։ Ամբողջ Բաղրամյան այգիներ էին, Զանգվի ձորը այգիներ էին, Զանգվի վերևը դալմա էր կոչվում, այգիներ էին, այդ այգիների հետքերն են մնացել։ Այ, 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 նեղ փողոցներ էին այդտեղ։ Նու կար լայն փողոցներից Աբովյան փողոցը, որտեղ երեկոները բոլոր ամբողջ ժողովուրդը հետ էր թափում, իրար բոլորը գիտեին։ Հիմա նույն երիտասարդները կան, նույն վեճերը կան, բայց այն ժամանակ թաղամասերը իրարից տարբերվում էին, հիմա թաղամասերով չեն վիճում իրար հետ, բայց այլ նույն երեխեքն են։ Ժամանակներն են փոխվում և շատ արագ։ Առաջ Սևանից իշով ձուկը ամբողջ գիշերը բերում էին, կթոցների մեջ, դարմանի մեջ պահում է, պահած վիճակում, ամբողջ գիշերը ճանապարհին գալիս և առավոտյան արդեն էստեղ էին, ձուկը վաճառում էին, իշխանը վաճառում էին, հենց այդ նույն ղանթարում։ Ժամի 12-ին, որ շոգը ընկնում էր, կար շուկայի հերթապահը, բազարբաշի էին ասում, թեվը կարմիր։ Արդեն նա ժամի 12-ին արգելում էր, խփում էր, առուն էր թափում, ասում էր, ձուկ արդեն չի կարելի վաճառել, ասում էր, սառնարը չկար, բան չկար, ուզում եմ ասում, իսկ հիմա Մերսեդեսով են ձուկը բերում, այդ տարբերությունը դրա մեջ է։ Հիշու վրա այդ միանգամից Մերսեդեսը, որ նստում են, մեծ տատանումներ է, էլի, շատ բան է փոխվել։ Այ, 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 գյուղերում շատ ավելի հարգանքով էին, շատ ավելի, հիմա ես պետք է ասեմ, էլի գյուղերում ավելի հարգանքով են, կան քաղաքում։ Այդպես է, որ գնում ես անծանոթ մարդ էլ ես, ես հաճախ եմ գյուղերում նկարում, չէ, մեկը գալիս են կողքս, մի բան խոսում են, կանչում են, ուզում են հյուրասիրել անպայման, ինչ-որ լավ վերաբերմունք ցույց տալ, իսկ քաղաքում տենց բաների դժվար թե հանդիպես։ Քաղաքի տղամարդիկ կիրթ են, բայց շատ անգամ խորամանկ են և չար են, իրանց աշխատանքի ձևը, իրանց գոյություն պաշտպանել այդպիսին է դարձնում, իսկ մարդը, որը աշխատում է հողի վրա, նա անպայման բարեսիրտ է լինում, նա բարիք է ստեղծում, նա գիտի այդ բարիքի արժեքը, գիտի։ Շատ տարբերություններ կա։ Ես տեսել եմ, որ անձրևի տակ, ուժեղ անձրևի տակ, օրինակ Օհանավանում, մենք խմբով գնացել էինք սենյակ վարձելու նկարիչներով, որ աշխատենք, Վաղգարնանը, փետրվարի վերջը, մարտի սկիզբը։ Տեսել եմ ուժեղ եկող անձրևի տակ, մարդը փորում է։ Այդպես ծանոթացել ենք, հետո ասել եմ, հարցրել եմ, բա ինչ ես սենց ուժեղ անձրևի տակ աշխատում, ասում է, սա ընկերոջս հողամասն է, ընկերս բանակից հետ չի եկել պատերազմից, ահագին մեծ ընտանիք ունի, երեխեք կան, փորող չկա, փոքր են երեխեքը, եթե ասում է, հիմա չբորեմ, ես գյուղի կոմբայներն եմ, այլևս չեմ կարողանա, որ եղանակը լավացավ, հիմա որ մարդն է քաղաքի իրան անձրևի ժամանակ իր հարևանի համար կամ որևէ մեկի համար զողություն անի, դժվար։ Այ, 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 այ,
Գույների զգալը այդ դա տակախված է ամեն մարդուց, չնայած դա ազգային եւս հատկություն է։ Օրինակ իմ դասատուներից մեկը, որը Մոսկվայի եւ Լենինգրադի դասատուներից էր, Սմյորկինը, որին հրավիրել էին Երևան, նա ասում էր, որ ես հայերին շատ եմ սիրում, որովհետեւ հայերին, գնչուներին, իսպանացիներին, որտեղ ասում է, այդ ազգերը լավ են գույն զգում։ Գունային զգացմունքը ոչ բոլորի մոտ է։ Իմ աշխատանքը ինձ համար իմ կյանքն է։ Ես չեմ կարող չաշխատել, չեմ կարող չնկարել։ Ես մանկությունից երազել եմ ունենալ 6 գույնի մատիտներ ունեի, երազել եմ, ցանկանում եի ունենալ 12 գույն, որ կար, հետո տեսա, որ 24 գույն էլ կա։ Հետո ցանկացա ջրաներկեր ունենալ, որ արդեն ծանոթացա 5-րդ դասարանում, արդեն ես յուղաներկով նկարել եմ, մի հատ ունեմ աշխատանք մնացել այն ժամանակվանից, այստեղ դրված։ Լավ դասատու եմ ունեցել դպրոցում, Մաքսիմ Գորկի դպրոցում, հետո Խանջյանի ջոկատում եմ եղել, որտեղ գերազանց աշակերտներին բոլորին Աղա Խանջյանը չտեսնված լավ մարդ էր, մեզ ընդունել է քանի անգամ իր մոտ, ուղարկեց Մոսկվա, Լենինգրադ եւ 7-րդ դասարանում, արդեն ես գիտեի շատ նկարիչների, որոնք հիմիկվա 7-րդ դասարանի երեխան հնարավորություն չի ունենա Էրմիտաժը գնել կամ Մոսկվան գնել։ Ես արդեն շատ թանգարաններում ունեմ նկարներ, ոչ միայն նախկին սովետական միությունում, այլև ավելի դուրս, Անգլիայում ահագին աշխատանք կա, Ֆրանսիայում, Հունաստանում մեկ աշխատանք ունեմ, Ամերիկայում, Կալիֆորնիայում շատ կա, կոլեկցիոներներ կան, որոնք ձգտում են ունենալ քո աշխատանքը, ունեմ տպագրված, ասենք, կատալոգներ ընդդեղի։ Գիտեք ինչ տեսակ բան է նկարչությունը։ Սևանի հանգստի տանը, գրողների տանը, երբ որ սենյակները բոլոր իրար նման էին, մի ամիս տվել էին Դոնբասի հանքափորներին և խնդրեցին գալ նկարները նայել։ Ներս մտան, իսկույն ասեցին, հա, տեղացիներին լավ սենյակ են տալիս, ման ասում, ինչով է լավ։ Այն ժամանակ սենյակները բացարձակ միատեսակ էին։ Ասում է, ձեզ մոտ տարածությունն է մեծ, ավելի յուտ է բան, ասի մի րոպե կարելի է, դուք դուրս գաք, ես պատից նկարները հանեցի, ասի հիմա եկեք ներս, նայեցին, բաժալույ տակայշ կոմնը տկակում ես, ինչումն է բանը, նկարը այդպես դրացնում է մարդու կյանքը, դարձնում է հետաքրքիր. Thank you.